Ովքեր են կենդանակերպի 5 ամենավառ ու կրակոտ կանայք եւ այսպես։ Աղեղնավոր կենդանակերպի այս նշանի ներկայացուցիչները վառ են, հպարտ ու կրակոտ։ Աղեղնավորները չեն վախենում լինել այնպիսին, ինչպիսին իրականում են։ Նրանք նման են անկանխատեսելի եւ մշտական տոնի։ Երկվորյակներ երբեք չեք կարող իմանալ, ինչ սպասել կին երկվորյակներից։ Կենդանակերպի այս նշանի կին ներկայացուցիչները նման են ազատ թռչունի, ով կարողանում է զարմացնել եւ անհետանալ մի վարկյանում։ Խոյ կենդանակերպի այս նշանի կին ներկայացուցիչները խարիզմատիկ են, նպատակասլաց, երբեք բարեր չեն որոնում, ոչնչից չեն վախենում։ Արյուծ կին արյուծների հոգում մշտապես հրդեհ է, կարողանում են զարմացնել շրջապատին և գնահատել իրենց արժեքը։ Կարիճ վտանգավոր են, անընդհատ փոխվում են, կարող են տղամարդու սիրտը գրավել ընդամենը մի հայացքով, այս կանանց կրակոտ բնավորության մասին գիտեն բոլորը։ Շնորհակալություն մեր ալիքին բաժանորդագրվելու և նյութը դիտելու համար։